Վերջապես երեխան ծնվել է, դուք լսում եք նրա ձայնը։ Ամիսներ շարունակ գրել եք նրան կրծքի տակ, իսկ հիմա նա ձեր գրկում է։ Այդքան սպասված փոքրիկը լույս աշխարհ է եկել։ Այս անասելի երջանկության զգացողությունները հաճախ կնոջ մոտ գրում են փոփոխություններ, դժբախտության զգացում, հոգնածություն, անքնություն, նախորժակի բացակայություն, անվստահություն սեփական ուժերի վրա։ Այս երևույթների ի հայտ գալը հուշում է, որ կնոջ մոտ հետ ծննդյան դեպրեսիա է սկսվել։ Որն է հետ ծննդյան դեպրեսիայի առաջացման պատճառը, դրանք մասնագետները կապում են կնոջ օրգանիզմում հորմոնալ փոփոխությունների հետ, սակայն դրան կարող են նպաստել նաև այլ գործոններ։ Հետ ծննդյան կոչվող դեպրեսիան, որը այս վերջի տարիներին շատ ավելի է տարածվում, համենտեսակ ոնց որ ավելի է շատացել, նա նույնպես, ես ավելի շուտ դա կդասեի ինչ-որ տեղ հոգեբանա սոցիալական երևույթներին, այսինքն հետ ծննդյան դեպրեսիան նա հենց անմիջապես ծննդաբերելուց հետո չի սկսվում, արդեն հղիության ժամանակ կամ հղիությունից նույնիսկ առաջ կինը ունենում է որոշակի պրոբլեմներ, մի խումբ պրոբլեմներ, բավական է լուրջ պրոբլեմներ, դա կապված է լինում ֆինանսական վիճակի, ամուսնական վիճակի, ընտանեկան վիճակի, հա, նա անցկացնում հղիությունը, հղիության ժամանակ դա առանձնապես նա ուշքնու միտքը լավ հղիություն անցկացնելն է, քիչ թե շատ այդ վիճակի մեջ նույնիսկ, և դա այդպես չի արտահայտում, երբ որ երեխան ծնվում է, այն հարցերը, որոնք որ նա ինչ-որտեղ հղիության ժամանակ ծածկում էր, այդպես չէր բացահայտում իր համար, իրենք էլ ավելի ի հայտ են գալիս, այսինքն, եթե կա ֆինանսական խնդիր, չէ, ոնց կպահես, թե կապ չունի, որ երրորդ երեխան է, արա ոնց որ դուք ասացի, կա առաջի երեխան կլինի, երկրորդ երեխան կլինի, երրորդ երեխան կլինի, եթե ունի ամուսնու հետ պրոբլեմներ, լինում է, երբ որ հղիության ժամանակ հատկապես լինում են կոնֆլիկտներ, և արդեն ծննդաբերելու պահին կինը գնում է բաժանության, դա էլ է պարզ է, դա կբերի դեպրեսիվ ֆոնի։ Շատ գնալով ես ինչ եմ ասում սոցիալահոգեբանական, տեսեք, մեզանում հիմա գնալով ֆինանսական խնդիրները առհասարակ շատ դժվարանում են, երեխա մեծացնելը, դա ոնց որ այդ միջև 3-4 տարեկան երեխային մեծացնելու համար ընտանեկան բյուջեի մեջ մի մեծ բան պետք է, տող պետք է լինի երեխա մեծացնելու համար, որովհետև ստեղ թե կերերն են, թե հագուստն է, թե ասենք թե պարագաներն են անհրաժեշտ երեխայի համար, խնամքի, թեկուս, եթե առաջնեկն է, ասենք թե կլինի դա իր մաղճակալը, կլինի դա իր կալյասկա կոչվածը, հա, շատ բաներ, պամպերսները, չէ, այդ բոլոր բան, դեղորայքը, այո, և դրա համար մի տեսակ ոնց որ ընտանիքը, և մի կողմից, տեսեք, ճողված վիճակով, մի կողմից ուզում է ունենալ այդ երեխան, չէ, դա մարդու իրավունքն է, չէ, նա եւ քանի եւ ցանկացած պետություն նպաստում է այդ երեխան, չէ, ընդունում է, դա շատ ընդունելի է, թե հասարակության, թե պետության կողմից շատ երեխաներ ունենալը, բայց մյուս կողմից նա չունի դրա ֆինանսական բազան, և դրա համար դա էլ սկսում է կնոջը շատ անհանգստացնել, արդյոք նա կկարողանա 100 պատշաճի բոլոր լավ վիճակներով դուրս գալ այդ խնդրից, այդ դրանից է լինում դեպրեսիաները, անհանգստությունները, տագնապները և վախերը, առհասարակ դեպրեսիան դա անհանգստության վախի և տագնապի արտացոլում է, առհասարակ դեպրեսիան, ստեղ արդեն ետ ծննդյան դեպրեսիան ունի իր որոշակի արմատները, որոնց մասին, դե որոշ արմատների մասին մենք խոսեցինք, նա ավելի ինքն ամփոփ է լինում, ավելի լինում է չխոսքան որոշ դեպքերում, որոշ դեպքերում ճիշտ հակառակը, ամեն մի մանրուքից այսպես բռնկվում է, ամեն մանրուքից, հա, նա կարող է պետք չի նկատողություն անել, շատ խոսել, հա, դժգոհությունները արտահայտել, դիմացին ասում է, առանձնապես ես բան չարեցի, ինչի էսպես, նա շատ այնպես կատաղի նույնիսկ, շատ հաճախ կամ շատ այնպես զայրույթով լի ռեակցիա է տալիս, եթե այսինքն, եթե ֆոնը իր հոգեբանական ֆոնը հավասար չի, հանդարտ չի, հանգիստ չի, դա այո, ադեկվատ չի, դա արդեն մենք կարող ենք խոսել, որ նա արդեն ունի անհանգստացնող, իրեն անհանգստացնող հարց կամ հարցեր, դե սովորաբար հարցեր է լինում, և դա շատ հաճախ արդեն վերածվում է դեպրեսիայի, եթե կինը որոշում է ունենալ երեխա, նա պետք է
եթե ինքնուրույն էլ չի կարող, նա պետք է կամ մասնագետի օգնությամբ, կամ գիտեք, նա պետք է հասկանա, որ նրան ջղայնանալը, զայրանալը, անհանգստանալը հեղեության ժամանակ, նույն է, ոնց որ նա վերցնի իմանալու, որ բաժակի մեջ թույն է լցված, նա այդ թույնը խմի, նա թունավորում է թե իրեն, Եվ թե երեխային, ստեղ այ մայր երեխա կապի պրոբլեմները սկսվում են հատկապես հղիության իհարկե ժամանակ, իհարկե։ Եվ հետո հետ ծննդյան, ասենք թե այդ որ դա լինում է, հետ ծննդյան դեպրեսյան դա արտահայտվում է, ուղակի արտահայտվում է հետո, որովհետև եթե հղիությունը անցել է նորմալ, երբ որ կինը գիտի, որ նա սիրված է, երբ որ նա գիտի, որ նա ֆինանսական խնդիրներ չունի, երբ որ նա գիտի, որ իր ամուսինը կամ այն տղամարդը, որից նա երեխայի ունենում, բացարձակ իրան կապահովի, թե ֆինանսապես, թե հոգեպես, Նա ինչի պետք է ունենա այդ դեպրեսիվ ֆոնը, նա չի ունենալու այդ դեպրեսիվ ֆոնը։ Աշխարում կանանց 15%-ը տառապում է հետծննդյան դեպրեսիայից, և եթե նկատելի են նախանշանները, պետք է այցելել մասնագետին։ Կանայք հաճախ հետծննդյան դեպրեսիան շփոթում են հետծննդյան ֆսիխոզի հետ և խուսափում են դիմել հոգեբանի։ Այնինչ եթե ստանաք մասնագետի հրահանգները, ձեր հույզերով չեք վնասի նաև փոքրիկին, չէ՞ որ ինչ զգում եք դուք նաև փոխանցվում է երեխային։ Մի շարք հետազոտություններ ցույց են տալիս, որ հետծննդյան դեպրեսիայով տառապող մայրը երեխայի հետ շփումից հաճույք չի ստանում, չկա մայրական քնքշանքի և պաշտպանվածության զգացողություն։ Այդ դեպքում նորածիները լինում են կամ շատ անհանգիստ, շարունակ լաց են լինում, դժվար են քնում կամ էլ խիստ հանգիստ և անտարբեր։ Մոր հետծննդյան դեպրեսիան նրանք իրենց հետ տանում են ողջ կյանքի ընթացքում։ Չպետք է թաքցնել ձեր հույզերը, անհանգստությունները, խոսեք ձեր ապրումների մասին, կիսվեք մտերիմների հետ, մի կարծեք, թե խելագարվում եք և մի բացառեք մասնագետի օգնությունը։ Եթե մարդը չի գնում այն մի բանի, որ նրան պետք է օգնել, Նրան օգնել հնարավոր չէ։ Եթե մարդը ասում է, որ ինքը կարող է բոլոր հարցերը լուծի, իրան հնարավոր չէ օգնել։ Ես ունենում եմ դեպքեր, երբ որ զորով բերում են ուղղակի մարդկանց, այսինքն ես ասում եմ, որ չբերեն, բայց այդ դեպքերում չես կարող օգնել։ Մարդ պետք է ինքը գիտակցի, որ նա ունի պրոբլեմ։ Պրոբլեմի լուծումն է մեզ աջ տալիս ոգեղեն։ Հասկանում եք, մենք չվախենանք դրանից։ Այդ ծննդյան դեպրեսիա, մենք պետք է չվախենանք, պետք է գնանք լուսման ճանապարհներին։ Այսինքն պրոբլեմը ընկալենք իբրև խնդիր։ Եթե խնդիրը չի լուծվում, իբրև կանոն այդ երեխա, այդ մամաների երեխաներ, այ հիմա նևրոտիկ երեխաներ շատ կան, չէ՞, իբրև կանոն երեխան իհարկե արդեն լինում է նևրոտիկ, նա լավ չի քնում, նա լավ չի ուտում, նա հետո կպնում է շատ են, որ ասում են, «Վա, երեխան ինձ կպած, ինձանից չի փող գալիս» եւ այլն, եւ արդեն երեխայի մոտ սկսվում են կամ սկսում են մանկական վախերը։ Երեխայի մոտ իհարկե խնդիրները անպայման սկսվում են, որովհետեւ մայր երեխա կապը դա բույսի և հողի հարաբերություններն են, ինչպիսին որ հողն է, այդպիսին էլ վրան հաջող բույսն է։ Մենք առհասարակ բավական է դեպրեսիվ ազգենք, մեզ դեպրեսիա ունենալու համար շատ բան պետք չէ, մենք արդեն ունենք ֆոնը, դա էթնո հոգեբանական խնդիրներ են։ Դեպրեսիան դա ինքը քանի որ դիագնոզ չի, նա վիճակ է, հա, ոնց որ աուտիզմն էլ դիագնոզ չի։ Դա ժառանգության հետ, հա, կան բնավորության առանձնահատկություններ, որոնք ունեն դեպրեսիվ, ասենք թե, ֆոն, բայց ինքը քանի որ հիվանդություն չի, ժառանգականություն հասկացողությունը օգտագործվում է հիվանդությունների ժամանակ հիմնականում։